Դե մի քիչ մեկ այդ աչքի բան մեհլե կորոնայի մասին։ Ես էլ եի վարակվել։ Չէ, այսինքն ավելի լավ է։ Ավելի լավ որ մեզ գնան քան ուզումով։ Անտա դիմակ բարձացնում էինք, շոկում էինք։ Երեխաների վերադարձի դպրոց դա շատ կարևոր փաստ է, որովհետև երեխաները սոցիալական էակներ են եւ ինչքան էլ որ հեռավարությունը կա ցանկանաս, ուզենաս, շատ լավ կազմակերպել, միևնույնն է, երեխան առանց սոցիումի, առանց շփման, առանց իր ընկերների կոնտակտի, առանց իր ուսուցիչների հետ շփման, նա չի կարող լիազրեք լինել։ Համավարակի սրացման արդյունքում դասերը դադարեցվեցին մարտի 12-ից եւ մինչեւ մայիսի վերջ դասերն իրականացվում էին հեռավար ձևով։ Որոշ դպրոցներ դեռ հեռավար են, բայց դուք գալիս եք, դպրոց դա ինչով է պայմանավորված, դուք կարող եք ընտրել, այդպես լինում էր։ Կարող ենք եւ ընտրել հեռավար ձևը, ընտրել եւ հարկա ձևը, բոլորիս ցանկություններ, նաեւ նպատակահարմար գտանք, հասկացանք, որ հնարավոր է պահել այդ ամենը այնպես, որ վտանգը հասցնել նվազագույնի։ Դպրոցում ամեն առավոտ ժամը 8-ից հերթապահություն է սահմանված դպրոցի բուժքրոջ հետ միասին, աշխատակիցները հերթապահությունով ընդունում են աշակերտներին, աշխատակիցներին, անպայման ախտահանման գործընթացը, ջերմաչափման գործընթացը կազմակերպվում է շատ բարձր մակարդակով, եւ կարող եմ ասել, որ նաեւ առկա ուսուցման պայմաններում մենք կարողանում ենք պայքարել համավարակի դեմ։ Ես մտածեցի, որ արդեն եղերա պետք է հարմարվենք ու ես պետք է մտածեմ, որ սրանք չկարողակի հեղվից իմ ընկերների հետ շփվեմ, պահպանեմ կանոնները։ Չէ՞ որ կրթությունը դա միայն գիտելիքի, չոր գիտելիքի հաղորդումը չի, դա եւ դաստիարակություն է, եւ անձի ձևավորում է, եւ սոցիալական մարդ ձևավորումն է, շատ հարցեր կան, որոնք մենք բոլորս էլ կարող ենք փաստել, որ հեռավարով դա անհնարին է։ Ճիշտ է, հիմա այդ դասարանները կիսված են, փոքր խմբերով են գալիս, պատկերացրեք, երբ այն խմբից որևէ մեկի մասին խոսում ես, ասում են՝ «Վայ, դեմքն էլ եմ մոռացել»։ Իսկ դա ինչքան կազդի երեխայի հոգեբանության վրա։ Շատ։ Բնականաբար օնլայնի ժամանակ երեխան ավելի լարված էր լինում, տունն էր լինում, չէր շփվում ընկերների հետ։ Հա, որ ասում են սոցիալական հեռավորություն։ Ցավոք մենք ինչ տերմին դնում ենք, դրան էլ գնում ենք, հա։ Ստացվեց, որ դա պիտի լինի ոչ թե սոցիալական հեռավորություն, այլ պիտի լինի ֆիզիկական հեռավորություն։ Ինչու՞, որովհետև սոցիալական հեռավորությունը ենթադրում է պարփակվածություն։ Վերջինաշուտ մարդը կարող է ունենալ ֆիզիկական հեռավորություն, տարբեր երկրներում լինեն, տարբեր սենյակներում լինեն, բայց այդ հուզական կապը լինի եւ ինքը իրեն զգա ոչ թե առանձնացված, այլ հակառակը, համախմբված։ Եվ հակառակը կարող է մարդը լինել խմբում, բայց իրեն զգալ վտանգված, մեկուսացված։ Եվ այդ սոցիալական հեռավորությունը բերեց բնականաբար այլ նաեւ խնդիրների։ Այստեղ ավելի շատ համացանց, ինքնամփոփություն, աշխարհը անցավ առցանց կրթության, մենք նույնպես, բայց առցանց կրթությունը կամ առցանց կրթության անցնելու խնդիրը ոչ այնքան տեխնիկական է կամ գիտելիքային է, որքան մշակութային է։ Մենք պատրաստ չէինք դրան, մենք պատրաստ չէինք ոչ միայն գրագիտության առումով, այլև հոգեբանորեն, սովորույթով։ Ամեն դեպքում մենք ստիպված էինք անցնել շոկային քաղաքականության եւ ստիպված էինք արագացնել որոշ process-ներ, շատ կարեւոր process-ներ, որոնք որ
այլ պայմաններում պետք է իրականացնեինք երկար տարիների ընթացքում։ Եվ մեր առջև կանգնած այսօրվա մարտահրավերը արդեն այն է, որ մենք չկորցնենք այն հարավելությունները, որոնք ձեռք բերեցինք այս ընթացքում։ Իհարկե նաև վերականգնենք այն բաստողումները, այն մեծ ծավալի բաստողումները, որոնք որ այս ընթացքում ունեցանք, ուստի մեզ շատ ինտենսիվ կրթական, հանրակրթական process-ը սպասում առաջիկայում։